Ի՞նչ կլրիս Քոչարյան։ Այսօր եթե կա խնդիր, եթե կա այսօր մեկ հարց օրակարգում, դա էդ է։ Եթե չեն կարող մի երկրում ավտո վառող բռնեն, էլ ի՞նչ կլրիս, ինչ լրաբեր, ինչ բան։ Ընտենում եք, որ ես փաստերի վրա եմ հիմնված ցցնում։ Հիմնված փաստերի վրա։ Էս ա քո երկիրը։ Դարագոյ Պուշկին։ Ասես սխալ ա, ասե Պուշկինը։ Դարագոյ Պուշկին։ Մորը ծծցնեմ, այսօր ամբողջ հայի լինել չլինելն ա։ Ազգային ժողովով, լրատվականներով մեքենա է վառվի, արա, մեքենա են վառել։ 11 ամիս մորը ծծցրած համակարգը մատը մատի չի տվել։ Էլ ի՞նչ կլրիս ղեկավար, էլ ի՞նչ կլրիս գերբու դրոշ։ Ոզի տղեն քանի կար տենում դրոշակ էր գետնից գցած վեկալ է, թե պատին դեմ տված։ Էն դրոշակը հասկանում է ինչ ա։ Քունը իրա մաման։ Դրոշակը այնտեղ ա, որ 11 ամիս Ասաց։ մամայա ծծցած ոստիկանությունը չի բռնել ավտովառող։ Այդտեղ ա դրոշը։ Արա լավ, ես ինչ անեմ, սրա մորը ափսոս է նայել, արա։ Շատ ափսոս է, էլի ափսոս է, դա ստիպված շպրտեմ, արա։ Շատ թանկանոց է, շատ թանկանոց է։ 300 անգամից է, էլի։ Լրաբեր էր, ասի երկու բառ լսենք։ Ես քո ֆուցն մամայի ծծցնեմ ֆուցն։ Քոչարյանը հանդիպել ա, ես ինչ ասեց, ինչ միտիշ կապ ունի մարդկության հետ, բնության։ Քո կլիրս Քոչարյանը ծծի։ Այդ Քոչարյանների դրած հիմքն ա, որ այսօր այդի քաշում ենք։ Բոզի վաստակը թե մի լավ բան էլ արել էր, Գյոթի բալա ուր է Ստալին արկաման Սերժին, կումարբազ, Բոզի տղուն, դու չես հասկանում։ Ֆուցնի նման Նիկոլը տանում ա, բերդ բերում ա, էլ դատվավ կլիր ծծողը, էլ բանը, դեն Աննա Դանիբեկյանը էր ինչ դատավորը, պպզը շռում էր բերնում։ Դուլը նամուս թասիբ ունես, բերանդ քունեմ ուսանողության հետ էլ խոսաս։ Այն ժուռնալիստ աղջիկն ա լավ ասում։ Ասում ա, «Է, ճիշտ ա, որ դուք մարդ եք սպանել։ Դուք մարդ ա սպանել։ Ինչքան մարդ եք սպանել։ Որ սպանում էիք, ինչ էր անում, ինչ էին ասում»։ Բա բերանդ քունեմ, դրանից հետո դու պիտի էդ այր քեզի մոստի սկսեիր, արա։ Դրանից հետո պիտի էդ այր կախվեիր, այ կլիրս ծծես։ Պարապում են, ես տեսել եմ, ես տեսել եմ, Քելբաջարը շատ ուժեղ կինո է, շատ։